Շնորհակալություն։ Նախապես ասեմ, քանի որ իմ կողմից կարծում եմ մեր բոլորի կողմից ողջերված այն մտածումը, որ մենք պետք է փորձենք հնարավորինս շատ հրատապ հարցերը քննարկենք։ Այս համատեքստում ես այս նախագիծը մինչև երկու ամիս ժամկետով հետաձգել եմ, բայց այնուհանդերձ ուզում եմ պարզաբանել խոսքի ինչի մասին։ Առաջարկը ներկայումս, երբ որ օրինակ սպառողների իրավունքների որոշակի խախտումը նկատվում, ապա կենտրոնական բանկի կողմից կիրառման տուգանք, առաջին դեպքում 100,000, երկրորդ դեպքում 200,000 և երրորդ դեպքում 500,000։ Երբ որ մենք հասարակ մի համապատասխան վարժություն ենք անում, դեռ չեմ խոսում, որ 2008 թվականից վարչարարությունը, վերը և այլն ավելի մեծացել է, հասարակ մի բան, երբ որ այդ նույն սպառողի իրավունքները խախտվում է, դրա դիմաց 300,000 դրամ ծերության վճարը, այսինքն համադրելի չէ, և որպեսզի մենք այս վարչական լծակը դեռ ավելի, իհարկե միակ տարբերակը տուգանքները բարձրացնելը չի, բայց այնուհանդերձ դա տարբերակներից մեկն է, հավասարություն կամ բալասավորումը բերելու, և դուք տեղյակ եք, որ մենք հանձնաժողով նաև քննարկեցինք, որ որոշակիորեն այս 300,000 դրամների ինստիտուտի մասով մեղմում ենք անում, բայց որպեսզի այդ մեղմումը չբերի նաև որոշակի դեպքերում չարաշահումների, և այն դեպքում, երբ որ 300,000 պետք է վճարել, այս տվես 100,000-ը գործի կամ 200,000-ը, մենք առաջարկել ենք, որ առաջին դեպքում դա 500,000 լինի, երկրորդ դեպքում, երբ որ մեկ տարվա ընթացքում կրկնվում է 1,000,000, և երրորդ դեպքում 2,000,000։ Սա կարծում եմ բալանսավորված մոտեցում է, բայց այնուհանդերձ կենտրոնական բանկի իմ գործընկերները խնդրել են, որպեսի որոշակի ժամանակ հատված, որպեսի էլ ավելի հնարավոր այս խութերը, որոնք որ կարող են առաջանալ կամ էլ ավելի մեծ մենք փաթեթ ներկայացնենք, դրա համար էլ ևս ես հավելել որոշակի ժամկետը կվերցնեմ, որպեսի մենք կարողանանք նաև ստանալ կենտրոնական բանկի հավելյալ առաջարկությունները, եթե չեն այդ առաջարկությունները, ապա կարծում եմ այնուհանդերձ մենք ես կորդորեմ, որպեսզի դնենք այս նախագիծը հնարավորինս շուտ, որպեսզի մենք կարողանանք ինստիտուտների փոխզսպումը ապահովենք, և այս տուգանքները նաև ոչ թե լինեն սիմվոլիկ բնույթի, այլ նաև որոշակիորեն իրենց ազդեցություն ունենան։ Սա էր մեծ հաշվով այն նախագիծը, որը կներեք, ես մի փոքր ուզեցա հանձնաժողովին ներկայացնել, ինչի մասն է խոսքը, որ եթե կան առաջարկություններ, խնդրեմ ներկայացնեք, բայց հաշվի առնելով իմ առաջին սկզբունքը, որ կարծում եմ մենք պետք է միայն շատ հրատապ նախագծերը քննարկենք, և նաև սա էլ ազդակ է, որպեսզի այդ ֆինանսական համակարգի կազմակերպությունը արդեն իսկ իրենց վարքագիծը այս մասով շտկեն, բայց օրենքի գործունեությունը կամ նախագծի քննարկումը ես միջև երկու ամիս ժամկետով հորդորում եմ կամ խնդրում եմ հանձնաժողովին, որպեսզի հետաձգի։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ճշտով հարց պարզապես, դուք ուզում եք քննարկում է հետաձգվենք երկու ամսով, ոչ թե քվեարկությունը, որովհետև դրանից կախված է հիմա ձեզ հարցեր տանք, առաջարկների ուր անցնենք, թե ոչինչ չանցնենք, պարզապես քննարկում է հետաձգվում ենք երկու ամսով, քանի որ մեկ, այսինքն եթե ես հիմա միայն քննարկում եմ հետաձգվում հասկանում եմ հարցը, ապա միատ էլ հնարավորություն ունեմ քվեարկությունը հետաձգել, բայց անկեղծ այնուհանդերձ ինչքան էլ ես ասացի, որ հարցը հրատապ չի, բայց կարծում եմ կանոնակարգման առումով հրատապություն որոշակի ունի, որտեղ հունվարի 1-ից ուժի մեջ է մտնում, և դրա համար ես չեմ ակնկալում, որ էլի հետաձգվում լինի, ընդհակառակը ակնկալում եմ, որ նույնիսկ մինչև երկու ամիս ժամկետից շատ ավելի կարճ ժամանակ հատված եմ ես գտնում եմ շրջանառության մեջ, դրա համար խնդրում եմ քննարկում եմ հետաձգենք, այլ ոչ թե քննարկում։ Շնորհակալություն։ Բնականաբար գործող կանոնակարգի համաձայն ախտումը դա հետաձգվում է։ Հարգելի գործընկեր, անցնում ենք երրորդ հարցին։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 145 հոդվացի համաձայն կենտրոնական բանկի խորհրդի անդամի թափուր տեղի համար իմ քայլը խմբակցության կողմից ներկայացվել է Դավիթ Ռոբերտի Նահապետյանի թեկնածությունը, և մենք այժմ պետք է քննարկենք ազգային ժողովին այդ պաշտոնում նշանակելու համար թեկնածուին առաջարկելու հարցը։ Հիմնական զեկուցող պարոն Սողոմոնյան, խնդրում եմ ներկայացնել թեկնածուին տեղավորը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Միքայել Խմբակցության անունից ձեզ եմ ներկայացնում Խմբակցության կողմից կենտրոնական բանկի խորհրդի անդամի պաշտոնում առաջադրված Դավիթ Նահապետյանի թեկնածուին։ Դավիթ Նահապետյանը ծնվել է 1977 թվականի սեպտեմբերի 25-ին քաղաք Երևանում, ավարտել է Երևանի Նիկոլ Աղբայանի անվան թիվ 19 միջնակարգ դպրոցում,
Ամուսնացած է մի մեկ երեխա։